Սիրելի արնակիցներ, նախ ուզում եմ անդրադառնալ նախորդ հանրավակին հայտարարել էինք ԵՎՍ ներկաճի։ Գիտեք, աշխատանքային այցով գտնվում է Ստրասբուրգում, Եվրոխորթարանում, որտեղ ունացել ենք մի շարք կարևոր հանդիպումներ։ Ես ամեն դեպքում Մեք քանի կարևոր արձանագրումներ են կարэл ցզ ուզում եմ փոխանցել։ Բնականաբար հանդիպումների հիմնական օրակարգը Արցախներ, Հայաստանի անվտանգությունը, այդ հանդիպումների ընթացքում նաև խոսել ենք Հայաստանի ներքաղաղական կյանքին վերաբերող հարցերի, քաղ բանտարկյալների մասին, իսկ ընդհանրապես բոլոր հանդիպումների ժամանակ բարձրացանել են ռազմագերիների հարցը։ Ընթારો, եթե փորձեմ այ այ համփոփել, առնամ հետեւյալ մի քանի արձանագրումները, որ շատ կարևոր են այս մեր հետագա գործունեության համար։ Առաջի արձանագրումը, որ Նիկոլ Փաշինյանի այն ըմբնումը, որ կամ միջազգային հանրության ձևավորված պահանջ Արցախի քարքավիճակում նշաձողը իջածնելու հարցում դասուտ է դա իրականությունը չի համապատասխանում առնվազն բոլոր այն հանդիպումները որ ես ունեցել եմ այդ հանդիպումերում այդ պահանջը չի արձանագրվել եղել է պահանջ ընդհանուր խաղացան օրակարգի վ խաղացան հասնելու բայց նաև միջազգային գործընկերներին երբ որ բացատրում էին Որ այդ խախառությունը չի կարող լինել հայ ժողովրդի հայրնազրկման գնով, չի կարող լինել Արցախի հայաթափման եւ էթնիկ զտման գնով։ Այդ հիմնավորումները եւ փաստարկները առարկություն չունենին եւ շատ հասկանալի է։ Երկրորդ արձանագրումը, որ ցանկանում եմ ձեզ փոխանցել, դա հետեւյալն է։ Հայաստանի հարաբեդության իշխանությունները Ինչպես մնացած բոլոր ոլորտներում ակնհայտ է որ ստեղ ամբողջությամբ եւս զախողվել են եւ միջազգային կազմակերպություններում աշխարհի տարբեր մայրաքաղաքներում Հայաստանի հանրապետության եւ Արցախի ապաշտպանությունը բացարձակ բարձի թողի վիճակում է չկա խորհրդարանական դիվանագիտություն արտակին գործերի նախարարությունը իր տեղում չէ և մեր շահերը որևէ կերպ ներկայացված չեն ուսա ակնհայտ փաստը եւ իրականություն դրանք որ խորթարանում ոստիկանների թիկունքում թակնված ճորոմաբանությամբ եւ պորոտա խոշությամբ են զբաղված հայաստանից դուրս կատու են ծնկի եկած են ստրուկ են եւ հայաստանի հարապետության շահերը չն ներկայացնում։ Երորդ արձանագրումը։ Սիրելի ահնակիստեր, մեր շարժումը, դիմադրության շարժումը, որը Հայաստանի պաշտպանությունը կազմակերպելու, մեր ժողովրդի դիմադրությունը բարձրացնելու եւ երբ մեր երկիրը պաշտպանելու շարժում է առաջին հերթին, միջազգային հանրության մոտ турք-ադրբեջանական պատվիրակությունները Մենք ներկայացում են իբրև ռևանժիստներ։ Սա շատ կարևոր արձանագրում է, որ մենք պետք է հասկանանք, որ մենք փորձում են տանել այլ դաշտ, այլ ուղությամբ եւ մեր պայքարը ոչ միայն այսօրվա Նիկոլ Իշխանության դեմը, այլ նաեւ իր տերերի։ Իրականում պետք է հասկանանք եւ գիտակցենք, որ մենք այսօր պայքարում ենք